Karabağ'dan nisti argeli masnak istner, sireli joğuvurt. Laçin'i Miçanski haporini şırcaphakumma Adırbecani kogmi şağırnakumma arten 32 or. 2 şapti ora xaphanveli Lernayin Karabağ'in Hayastani Harapöyütsunits elektrakan energiya matakagaroh elektragtsi aşxatankı. Xaphanma tegi unetsel Adırbecani verasqovutyan tak gtnvogh taratskum yev michev ays paha verakangnovakan aşxatankner irakanatsnelu hnaravorutyun chin zervel voch Lernayin Karabağ'i hampatasxan tsarayutyunnerin voch khagapahnerin voch el voreve tegekutyun ka verakangnovakan aşxatankner irakanatsnelu kam entatski veraberal. Lernayin Karabağ'in elektrakan energiyayi matakagharman xaphanumı nor problemner e steghtsel. Սկսվել են հովարային անջատումներ, քանի որ էլեկտրական հոսանքի տեղական հզորությունները չեն բավարարում։ Մանկապարտեզները գործում են ոչ լիարժեք, այդ թվում չափանիշներին համապատասխանող սննդի բացակայության պատճառով։ Փակվում են աշխատատեղեր, ել ավելի սրելով սոցիալական վիճակը Լեռնային Ղարաբաղում։ Հարգելի ներկաներ, սիրելի ժողովուրդ, իմ գնահատականը շարունակում է մնալ նույնը, որ Ադրբեջանի կողմից Լաչինի Միջանցքի ապօրինի շրջափակումը սեփական հայրենիքում ապրելու Լեռնային Ղարաբաղի հայության կամքը կոտրելու նպատակ ունի, բայց հավատում եմ, որ այդ կամքը անկոտրում է։ Բայց մյուս կողմից մենք պետք է նաև որոշակի պատկերացում ունենանք, թե ինչպես պետք է հանգուցալուծվի այս իրավիճակը։ Այս հարցում էլ իմ ընկալմամբ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի և իշխանության արձագանքը պետք է լինի ասիմետրիկ։ Ինչ է սա նշանակում։ Առաջին հերթին վերջին տարիների զարգացումների, դրանց խորքային իմաստների և պատճառների հետ պետք է առերեսվել այն կտրվածքով, որ իրադրությունների մեր գնահատականները պետք է լինեն փաստահենք։ Այս առումով առաջին հերթին պետք է խուսափել իրադրությունը էլ ավելի փակուղային դարձնող քաղաքական հայտարարություններից, որովհետև վերջնակետին հասնելու հստակ պատկերացումներով չզուգորդված հայտարարությունները որևէ օգուտ չեն տալիս։ Եվ հետո Ադրբեջանի և Լեռնային Ղարաբաղի միջև պետք է սկսվի քաղաքական խոսակցություն, և Լեռնային Ղարաբաղի մեր գործընկերները պետք է հնարավորություն չտան, որ որևէ մեկը իրենց մեղադրի կառուցողական խոսակցությունը խափանելու մեջ կամ նման խոսակցությունը անհնար դարձնելու մեջ։ Լաչինի Միջանցքի փակումը սադրանք է, որի վերջնական նպատակը նոր ռազմական էսկալացիան է և չպետք է իրականացնել քայլեր, որ ցանկալի են ռազմական էսկալացիայի սցենարը մշակողների համար։ Այս սադրանքի և էսկալացիայի նպատակներից մեկը Բաքվի և Ստեփանակերտի միջև քաղաքական և պաշտոնական խոսակցության ակնհայտ անհրաժեշտությունը քողարկելն է ու օրակարգից դուրս մղելը։ Չպետք է արվեն գործողություններ, որոնք նպաստում են այս սադրիչ խնդրի լուծմանը։ Մյուս կողմից մեր դիվանագիտական ծառայությունը արտաքին կապեր ունեցող մեր բոլոր գերատեսչություններն ու շրջանակները պիտի կրկնապատկեն ջանքերը Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի միջազգային տեսանելիությունը մեծացնելու և տարբեր ատյաններում քննարկման առարկա դարձնելու ուղղությամբ։ Այս իմաստով հսկայական աշխատանք է արվել, բայց անհրաժեշտ է ավելին։ Լեռնային Ղարաբաղում հաստատված հումանիտար ճգնաժամի կառավարման հարցում Լեռնային Ղարաբաղի ժողովրդին աջակցելու նպատակով ստեղծված աշխատանքային խումբը, որը ձևավորվել է Հայաստանում, պիտի շարունակի հնարավոր միջոցներ ձեռնարկել առաջացող օպերատիվ հարցերը լուծելու համար։